Հայաստանում ակնկալում են, որ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովը որպես ժողովրդավարական արժեքների պաշտպան և կոնֆլիկտները խաղաղ ճանապարհով լուծելուն կողմնակից կառույց իր դիրքորոշումը կհայտնի մեր երկրի դեմ իրականացվող գործողությունների շուրջ։ Նշել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի նախագահ Պիա Կաումայի հետ Դուբլինում կայացած հանդիպմանը։ Խորհրդարանի նախագահը նշել է, որ Հայաստանում իրականացվող ժողովրդավարական բարեփոխումները անշրջելի են և ժողովրդավարությունն է մեր երկրի առաջնային օրակարգը։ Կողմերը քննարկել են տարածաշրջանում տիրող իրավիճակը, առանձնացնելով մարտահրավերներն ու դրանց անմիջական ազդեցությունը Հայաստանի վրա։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հայերի դեմ իրականացված ադրբեջանական հարձակման մանրամասներին և դրա հետևանքներին, Ալեն Սիմոնյանը ներկայացրել է բռնի տեղահանվածների խնդիրներն ու իրավիճակի վարդությունը։ Գործընկերոջ խնդրանքով նա անդրադարձել է նաև գործողությունների այն ծրագրին, որով Հայաստանը սկսել է ընդունել Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցներին։ Կողմերը քննարկել են Հայաստանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության դեմ ադրբեջանի կողմից պարբերաբար իրականացվող ագրեսիային, անթույլատրելի համարելով պաշտոնական Բաքվի անթաքույց նկարտումները։ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի նախագահը նշել է, որ ամենօրյա ռեժիմով հետևում են զարգացումներին, հետաքրքրվելով Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ ադրբեջանական սպառնալիքներով։ Նա նշել է, որ առաջիկայում ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովը արտակարգ նիստ է պլանավորում, որին նախատեսում են Հայաստանի, Վրաստանի և Ադրբեջանի պատվիրակությունների ղեկավարների մասնակցությունը, կքննարկվեն տարածաշրջանում խաղաղության հաստատման հեռանկարները։ Ալեն Սիմոնյանը ողջունել է ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի աշնանային նստաշրջանը Երևանում անցկացնելու որոշումը, ընդգծելով, որ Հայաստանի կառավարությունն ու ազգային ժողովը ամենայն պատասխանատվությամբ պատրաստվում են բոլոր գործընկերներին նոյեմբերին հյուրընկալել Հայաստանում։